Հետագայում նա պիտի ասի ագրեսոր երկրները օրինակ չպիտի ունենան ռազմական արսենալ, այնտեղ դատում են հայ ժողովրդի զավակներին, ինձ եւ ձեզ, իսկ դատավճիռները Հայաստանի Հանրապետության դեմ հետագայում օգտագործելու համար է։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը այս հարցը չի պահում օրակարգում։ Կարող է Նիկոլ Փաշինյանը ասել ինչ ուզում է։ Դեռ էլի են գալու մինչև ընտրությունները, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը անկում է ապրում սրընթաց, այստեղ օգնության է գալիս Ալիևը։ Միայն իշխանության փոփոխությունը շանս է բոլոր գերիների վերադարձի։ Ինչպես կարող ես երկարատև խաղաղության մասին խոսել, երբ պատանդառված հայրենակիցներ ունես։ Անպայման ուզում ենք, որ մեր ռեսուրսը հանկարծ չփոշիանա եւ լավագույն արդյունքը տա։ Այս ընտրություններում հնարավոր է, որ ընդդիմությունը ավելի շատ ձայն հավաքի, քան իշխանությունը։ Հանուն իշխանափոխության պարլամենտում դուք պատրաստ եք ցանկացած մեկին ձայն տալ, ով այդ պահին առաջինն է օբյեկտիվ, ուրիշ տարբերակ չկա։ Ցանկացած մեկին ոչ, լավագույնին այո։ Բայց ընտրողը չի ասում, լավ, էս ում հետ ես գնացել ճանապարհ։ Էս ով է, ասում է։ Երեկ Բաքվում ավարտվեց Ռուբեն Վարդանյանի հետ կապված դատական ֆարսը՝ 20 տարի ազատազրկում։ Ավելի վաղ տարբեր տեսակի այսպես կոչված դատավճիռներ էին կայացվել Բաքվում պատանդ պահվող մեր մյուս հայրենակիցների նկատմամբ։ Ալիևը նրանց բոլորին նացիստներ անվանեց։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, Կիզակետում այսօր կխոսենք այս եւ ներքաղաքական թեմաների շուրջ։ Ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանե Թանդիլյան, բարի գալուստ Կիզակետ։ Շնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար։ Տիկին Թանդիլյան, եւ այսպես Ռուբեն Վարդանյանին 20 տարի, մյուսներին էլ մինչև հա ցմահ եւ էլի 20 տարի տարբեր ժամկետներ։ Ալիևը Մյունխենում նրանց նացիստ անվանեց, այսպես կոչված դատավարությունն էլ ընդཐུպ համեմատեց Նյուրնբերգի հետ, հա։ Ինչ է սա նշանակում, այսպես ասենք, եթե կարելի է այդ բառը կիրառել, հազար ներողություն, սակարկության մեջ գին է բարձրացնում, թե ավելի խորքային էին իրենց նյուրնբերգյան համեմատությունները, ավելի հեռուն գնացող նպատակներ ունի, խնդրեմ։ Սա միանշանակ ավելի հեռուն գնացող նպատակներ ունի՝ Հայաստանի Հանրապետության դեմ պատկեր, աուրա ստեղծել, որ այս երկիրը ագրեսոր երկիր է, մարդիկ, ովքեր պայքարել են իրենց իրավունքի, իրենց հողում ապրելու իրավունքի համար, սեպարատիստներ է անվանում եւ տարբեր ռազմական հանցագործությունների մեջ է մեղադրում։ Այսինքն այն ամենում, ինչ որ մենք կարող ենք իրավմամբ նաեւ իրենց մեղադրել, մենք բոլոր մեղադրանքները հետ ենք քաշել, ինքը իր դատարանների միջոցով դատական ներկայացումներ է ապահովում, այս մի քանի համատեքստը պահպանելու եւ միջազգային հանրությանը փորձ անելու հրամցնել։ Ինչու եմ այսպես ասում, որովհետեւ երբ որ դուք հոդվածները տեսնում եք եւ այդ սեպարատիզմը, այդ Հայաստանը կողմ սարքել այս կոնֆլիկտի, ցույց է տալիս, փորձ է արվում ցույց տալ, որ Հայաստանը ագրեսոր երկիր է եւ ունեցել է մարդիկ, ովքեր նպաստել են այդ ագրեսիային, որովհետեւ հետագայում նա պիտի ասի ագրեսոր երկրները օրինակ չպիտի ունենան ռազմական արսենալ կամ պետք է զսպված լինի իրենց բանակը սահմանափակ քանակությամբ, ինչպես որ արվել է այդ երկրորդ համաշխարհային պատերազմից։ Հա, ինչպես Գերմանիայի հետ վարվեցին, հա, ինքը դրա համար այդպես ասում։ Շարունակությունը դա է լինում։ Այո, այսինքն տարբեր համատեքստեր, ինքը ուղղակի հող է նախապատրաստում օգտագործելու հետագայում Հայաստանի Հանրապետության դեմ։ Այստեղ երկրորդ կարծիք չկա, որովհետև ես չէ որ ձեզ պիտի ասեմ, դուք գիտեք, որ գերտերություններ են եղել միջնորդներ այս հարաբերությունները, արցախյան հակամարտությունը պարզելու համար եւ համապատասխան միջազգային լծակներով եւ կանոններով լուծում տալու։ Հետևաբար այն, ինչ անում է Ալիևը, ուղղված է Հայաստանի Հանրապետության դեմ։ Այնտեղ որևէ անձի մասին խոսք չկա։ Այնտեղ դատում են հայ ժողովրդի զավակներին, ինձ եւ ձեզ, իսկ դատավճիռները Հայաստանի Հանրապետության դեմ հետագայում օգտագործելու համար է, ինչպես նաև հռետորաբանությունը, որը պիտի ապահովի այդ աուրան։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունից նաև շարունակություն կարող է դիտարկել, ինքը մարդիկ էլի պահանջի, որոնք այս նույն կատեգորիայի տակ են մտնում, ինչպես ինքը հա բնորոշում էր այս պահին դատվածներին, այսպես։ Հիմա տեսեք, օրինակ ապօրինի հատումը սահմանի։ Դուք եթե Արցախ գնացել եք, դա նաև ձեզ է վերաբերում։ Ինձ է վերաբերում։ Ոչ միայն գնացել եմ Արցախում։ Չէ, ես օրինակ ընդամենը մի անգամ էլ Ավելին, ես Արցախում ծառայել եմ։ Ես չասեմ, որ այնտեղ աշխատել եմ։ Այսինքն ես երեկ չի գնացել եմ, դուք էլ երեկ չի ծառայել եք զինված, ինչ։ Ես էլ նաև նպաստել եմ սեպարատիստ գործողություններին։ Այսինքն բոլորս այդ հոդվածների տակ ենք։ Նա կարող է ուզել, կարող է չուզել, եւ Հայաստանի այս կրավորական դիրքը եւ չպատասխանելը, չարձագանքելը, փորձել ինչ-որ բան անելը, միջազգային հանրության ուշադրությունը չգրավելը, Հա, ի դեպ, ինչու չկա, պետք էր, ի դեպ, կներեք, պետք էր որ լիներ արտգործնախարարության կամ ոչ միայն պետք էր, այլև անհրաժեշտ էր ի սկզբանե առհասարակ կանխել այսպիսի դատավարությունները։ Սա խայտառակություն է ցուցադրել, թե ինչպիսի անկարողունակ է իշխանությունը, հատկապես ինչպես պաշտպանելու Հայաստանի Հանրապետության շահերը։ Ինչու ես խոսքի սկզբում ասացի, թե ինչպես են իրենք դա օգտագործելու։ Օգտագործելու են Հայաստանի Հանրապետության դեմ, այնտեղ մարդկանց չեն դատում, այնտեղ հայ ժողովրդին են նսեմացնում եւ գործիքներ ստեղծում, լծակներ ստեղծում Հայաստանի Հանրապետության դեմ։ Եվ այո, գոնե այդ շահից ելնելով, եւ ոչ միայն արտգործնախարարություն, պիտի մենք ամբողջ դիվանագիտական մեր արսենալով կարողանայինք չեղարկել, կասեցնել, կանգնեցնել այդ պրոցեսները եւ վերադարձնել գերիներին։ Տեսեք, իշխանության արդարացումը նաև ամենաբարձր մակարդակով Փաշինյանը էլ վերջի հարցազրույցում նորից շեշտեց, ասում է, որ դուք չեք տեսնում արտաքուստ, չի նշանակում չենք անում, մենք լուր ենք անում, որ չխանգարենք, անգամ օրինակ բերեց, չէ, ասեց, եթե լուր չանեինք, մարդու անուն եմ տալիս, ասում է Վագիֆ Խաչատրյանը, օրինակ չէր լինի Հայաստանում, ասում է մենք լուր ենք աշխատում, դա երևում է, հա, եւ ընդհանրապես կարող ասել այս դատավճիռների հրապարակումով հիմա հավանականությունը ավելի, հա, նվազեց հայրենակիցների մեր վերադարձնելու եւ ում օգնությամբ է դա հնարավոր։ Երկու հանգամանք։ Առաջին հերթին մենք նաև միջազգային կառույցների հետ ենք շփվում, տարբեր ինստիտուտների, տարբեր դեսպանությունների, հյուպատոսությունների, եւ մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը այս հարցը չի պահում օրակարգում։ Կարող է Նիկոլ Փաշինյանը ասել ինչ ուզում է։ Այդ ինչ է ասել, որ իրականությանը համապատասխանում է։ Նիկոլ Փաշինյանը կարող է մեդալ ստանալ մանիպուլյացիաների համար, կիսաճշմարտությունների համար։ Միտեղ մի անգամ մի բան ասելը չի նշանակում թեման պահել օրակարգի մեջ։ Սա մեկ։ Երկրորդը, եթե դու շահագրգիռ ես այդ մարդկանց վերադարձով, ինչպես ես դու ասուլիսներում քո արտաբերում մտքեր, որոնք ոչ միայն խանգարում են այդ պրոցեսին, այլև լրացուցիչ մեղքեր ես վերագրում եւ դարձնում ագենտներ այդ մարդկանց, խոսքը հենց Ռուբեն Վարդանյանի մասին է, որ ինքը իր ասուլիսի ժամանակ ասել է, պարզենք ով է նրան ուղարկել։ Այդ արտահայտությունը միայն հատորներ է ավելացրել Ռուբեն Վարդանյանի գործին։ Կասեք ինձ, կբացատրեք, որ տրամաբանության մեջ է դու մի կողմից իբր պայքարում ես հետ բերել, մյուս կողմից հրապարակային նման հայտարարություն ես անում, որը հնարավորություն է տալիս քո թշնամուն օգտագործել դա նրանց դեմ, որտեղ է այդ տրամաբանությունը։ Հետևաբար, ու եթե տրամաբանությունը չլինի, սա ուղղակի հրապարակային, որ ժողովուրդն է տեսնում, այնինչ մենք ենք ստանում ազդակներ միջազգային կառույցներից, ակնհայտ է, որ իշխանությունները ոչ չեն զբաղվում այդ հարցով, երբ որ գերիները վերադառնում են, նրանք վերադառնում են զուտ Ալիևի բարի կամքից ելնելով տարբեր աշխարհաքաղաքական պայմանավորվածությունների, իր դեմքը պարզելու, ինչպես նաև խուսափելու, օրինակ այդ մարդիկ նույն Վագիֆ Խաչատրյանը, Վիգենը Չեջեկյան ծանր առողջական վիճակում են, իսկ եթե Աստված մի արասցե մի բան պատահեր Ալիևին, ինչ պիտի բացատրեր, պատասխաներ։ Այսինքն տարբեր հանգամանքներ, բայց ոչ Հայաստանի իշխանությունների աշխատանքը։ Իրենք ուղղակի կրավորական դիրքում են այստեղ։ Ինչպես են ներկայացնում ձեռք բերում, չէ՞, անմիջապես այդ 4 մարդիկ եկան, իրենք ավելին ասեմ, դեռ էլի են գալու մինչև ընտրությունները, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը անկում է ապրում սրընթաց, այստեղ օգնության է գալիս Ալիևը վերադարձնելու կամ խոսույթը մեղմացնելու կամ վերադարձնելու որոշ գերիների։ Երևի, բայց սովորական, չէ, քաղաքացիների, բայց ոչ ղեկավարությանը։ Միանշանակ, եւ անգամ այդ ինչքան պիտի վատ լինի Նիկոլի վիճակը, որ ես չեմ կարծում, որ ռազմաքաղաքական ղեկավարություն մինչև ընտրությունները կգան, ես վստահ եմ, որ Ռուբեն Վարդանյանի գործը շատ ավելի աշխարհաքաղաքական համատեքստում է եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը լուրջ վտանգների սպառնալիք է ընկալվում եւ ներկայացվել աշխարհին, ինչը նաեւ հնարավորություն չի տալիս միջազգային հանրությանը, խաղացողներին, դուք գիտեք, որ նա հումանիզմի առաջամարտիկ է եւ աշխարհն նրան այդպես է ճանաչում, ինչպիսին որ ինքը կա։ Եւ նաեւ Փաշինյանը խոչընդոտում է իր վախերով արևմուտքին, միջազգային հանրությանը, որ ահա նա որ գա մեր երկրում անկայուն վիճակ է առաջանալու, եւ այսպիսի վերաբերմունքով ու մատուցմամբ իրականության, իր մեկնաբանմամբ։ Եւ հետեւաբար, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը ձեռնտու է տարբեր խաղացողների աշխարհաքաղաքական Հայաստանում որպես անունակ մի կատարածող, ում կարելի է ինչ ասես ասել եւ չունենալ ոչ մի արժանապատիվ վարքագիծ, Հայաստանի տարածքների հաշվին ունենալ զիջումներ անթիվ անհամար, որտեղ ում ինչ անհրաժեշտ է։ Այս պարագայում պիտի հասկանանք, որ միայն իշխանության փոփոխությունը շանս է բոլոր գերիների վերադարձի։ Հա, դա է ուզում ասել, շանս է Հայաստանի այլ իշխանության դեպքում հնարավոր է, տեսեք, անգամ Վենսին ու Վենսին ասելով, տեսեք, Ալիևը Վենսը ինքը չի, չէ, թիվ 1 գերտերությանը, այսպես ենք, մերժեց գոնե ժամանակավոր, տեսեք, մարդ ասես գնացել եմ, քննարկել եմ, նա էլ ասեց, այսպիսի պատասխան եմ տվել։ Այո, Վենսը քննարկել է, որովհետև Տրամպն է այդ արտահայտությունը նաև արել, փորձել է ինչ-որ բան բերել օրակարգ, ակնհայտ էր, որ նա չէր կարող այդ մասին չխոսել, որովհետև դա Տրամպի նաև խոսույթ է եղել և նա գնացել էր այնտեղ, անպայման ասելու էր, բայց դու կարող ես ապավինել և օգնությանը, և օգնությունը աշխատում է միայն այն դեպքում, երբ որ դու ինքդ ես քեզ օգնում։ Երբ որ քո օրակարգում դա չկա, այ հավեսը կարող է ասել, կարող է ինչ-որ բան ստանալ, այդ ասել չասելու դիմաց Ադրբեջանից։ Դա կարող է դառնալ առևտուր, կարող է, բայց այն որ մենք դրան պիտի այդպես չվերաբերվենք, պայքարենք մեր հայրենակիցների համար սրտանց եւ հասկանալով, թե ինչ է կատարվում, դա կարող է անել միայն այն իշխանությունը, որ իսկապես հասկանում է, որ Հայաստանի Հանրապետության շահերն են ոտնահարված ու վտանգված։ Այսինքն ցանկացած, նու չեմ ասում նույն Փաշինյան երկու, ցանկացած որևէ իշխանություն, հա, որ ազգային շահեր է ձեզ հետապնդում, եկավ իշխանության, պարտի չի որ հենց դուք, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, միանշանակ, դա շանս է, որովհետև ես տարբեր քաղաքական ուժերի հետ եմ շփվում, որևէ մեկը չէր պատկերացնում, որ կարելի էր այսպես լքել մեր պատաններին Բաքվի բանտում եւ խոսել խաղաղության մասին։ Գիտեք, խաղաղության մասին անհրաժեշտ է, պետք է, ոչ միայն պետք է, դա անել։ Դա անել նշանակում է վերադարձնել գերիներին։ Դու ինչպես կարող ես երկարատև խաղաղության մասին խոսել, երբ պատանդառված հայրենակիցներ ունես։ Բայց Փաշինյանի այն թեզը, կներեք, որ ասում է, այդ այս նու աղմուկ է ինքը դրան կոչում, այդ բարձրաձայներն է, հա, անդադ կխանգա, ինչի վրա է հիմնված այդ։ Ուզում եմ ասել, հենց դա է, որ հարցը աղմուկը չի, հարցը այն է, որ այդ բանակցային օրակարգում չկա, խաղաղության գալու օրակարգում չկա, ասում է, դա կլինի հետևանք։ Ինձ ասում են, դե Փաշինյանը այդպես է մեկնաբանում, ասում է, խաղաղությունը, երբ որ ստորագրենք փաստաթուղթը, հետո, ոչ թե մինչև, հա։ Լսել եք որևէ անգամ, որ ինքը ասի, ես երաշխավորում եմ, նրանք հետ են գալու դրանից հետո։ Կամ չէ, նման երբեք, որովհետև կամ կգան, կամ ոչ։ Ճիշտ այնպես, ինչպես դες գյուղը տանք, կամ կհարձակվի Ադրբեջան դրանից հետո, կամ ոչ, բայց որ չտանք, հաստատ կհարձակվի։ Ասում եմ, օկուպացված տարածքներն սահմանազատումը կլինի, դուրս կգան։ Նա խաղում է մարդկանց վախերի վրա, անհանգստությունների վրա, մանիպուլացնում է յուրաքանչյուր խոսույթ, ասում է նրանք, ով պահանջն են ակնկալում գերիների, խաղաղության ինչ որ խաթար, այդպիսի բան չի կարող լինել, բովանդակային խաղաղություն պիտի լինի այս տարածաշրջանում եւ դա հնարավոր է միայն գերիների վերադարձով։ Դա հնարավոր է միայն, երբ որ նրանց դասագրքերից դուրս է բերվում հայ ժողովուրդը որպես թշնամի, ծանոթանան ինչ սերունդ է մեծանում ինչ դասագրքերով։ Դա է երկարատև։ Մենք ուզում ենք հարատև խաղաղություն, ոչ թե մեր քունքին ատրճանակ պահած, ամեն պահի ահաբեկված խաղաղություն։ Դա չի կարող տևել։ Մի օր դա պայթյունավտանգ է, մի օր դա դուրս է գալու։ Այդպես չի լինում։ Ես դա նաև խոսում Ադրբեջանի շահերից այս իմաստով, խաղաղության եւ Հայաստանի շահերից այս իմաստով։ Խաղաղությունը պիտի լինի իրական, պետք է լինի երկու կողմերի համատեղ ցանկությամբ եւ նվիրումով, այլ ոչ թե մի կողմի, իսկ մյուսի պարտադրանքով։ Թեման եթե փակենք, եզրափակենք, հա, թեման, այսինքն ճիշտ է հասկացա ձեզ ասածից, որ աշխարհի համար մեկ գերտերություններ լինի, դրան գումարվեն Չինաստանն էլ, Բրիտանիան էլ, բոլորն էլ, եթե Հայաստանում համապատասխան իշխանություն չլինի ու ջանք չգործադրվի, Հայաստանի դուրս ուժերով գրեթե անհնար է վերադարձը, ոչ միայն Վարդանյանի, այլև Այո, այո, մնան 19 հոգու, առնվազն 19 հոգի, մինչև վերջին հայը հետ չգա, բոլորս գերի ենք։ Եվ այդ առումով, այո, Հայաստանի իշխանությունների օրակարգում եւ ամեն թեմայի մեջ նրանք պիտի լինեն, նրանց վերադարձը պարտադիր պայման պիտի լինի երկարաժամկետ հարատև խաղաղություն հաստատելու տարածաշրջանում։ Դե լավ, ձեր թույլտվությամբ ուրեմն գանք ներքաղաքականին, այն ինչին որ պետք է նախորդի, պետք է լինի, որ ձեր ասածը լինի, լավ, ապրելու երկիր ինչ ձևաչափ, գիտեմ որ մասնակցելու եք, չէ, ընտրությունների հետ մեկը չարս, ինչ ձևաչափով արդեն կա որոշում առանձին, դաշինքով, քննարկումներ այլ ուժերի հետ, որովհետև հիմա խոշորացումներ են դաշտում գնում, խնդրեմ։ Այո, կոնսուլտացիաներ իհարկե կան քաղաքական տարբեր ուժերի հետ, զուտ կոռեկտությունից ելնելով, քանի որ հայտարարություն չկա, թույլ տվեք այս պահին չխոսել վերջնական արդեն լուծումների մասին, Հա, մամուլում լուրեր հայտնվեցին կոնկրետ ուժի հետ, հերքեցիք դեռևս։ Հետևաբար մենք փորձում ենք ուղղակի եւ գործընկեր են բոլորը, չեմ ուզում եւ լրատվամիջոցներն էլ, չէ, տեխնոլոգիա ունեն, լուրը գցեն կամ հերքեք կամ չէ, այդպես ստուգեն տարբեր վարկածներ։ Ամենայն հարգանքով բոլորի հանդեպ, ուղղակի կարիք չկա դա սպրդել այսպես մարդկանց, հետո ակնկալիքները ձևավորել, դա սխալ բան է։ Ինչևէ, Իսկ առանձին թե այ դա է, եթե խորհրդակցում եք, ուրեմն ես ասեմ, բանը այսպես միտքը ինչումն է։ Մենք ունենք ռեսուրս, մենք գիտենք մեր ուժեղ կողմերը, մենք գիտենք մեր խոցելի կողմերը եւ մենք ունենք ռեսուրս, որը անպայման լավագույնս ծառայելու է այս իշխանության, իշխանափոխությանը եւ այս իշխանության հեռացմանը։ Հետևաբար այդ լավագույն ֆորմատը տարբեր ուժերի հետ տարբեր ձևաչափի մեջ է դիտարկվում եւ քանի որ չեն ավարտվել կոնսուլտացիաները, դեռ ձևաչափը թույլ տվեք չբարձրաձայնել, որովհետեւ պարզ չէ դեռ ինչպես ենք մասնակցում։ Բայց ընդունենք որ 4% հաղթարը դժվար է, չէ՞։ Անելու ենք հետեւյալը, մեր ռեսուրսը լավագույնս ծառայեցնելու ենք նրան, որ արդյունքը լինի ամենաբարձր հնարավորը։ Հիմա կլինի դա դաշինքով, մեկ կուսակցությունով, թե ինչ ինչպես միավորվելով ինչ որ մեկի հետ, հայ տարբերակն էլ կա։ Տեսեք, օրինակ, Բարգավաճ Հայաստանի ուժեր են միանում, օրինակ։ Այո, հասկանում ենք։ Այո, տարբեր տարբերակներ կան։ Դա տարբերակներից մեկն է, երբ որ այդ ձևաչափով են որոշել մասնակցել, տարբեր են, եւ մենք անպայման ուզում ենք, որ մեր ռեսուրսը հանկարծ չփոշիանա եւ լավագույն արդյունքը տա, որովհետեւ փոշիացում անպայման չի գնալ չընտրվել, փոշիացումը նաեւ սխալ համակցման արդյունքում տարբեր ուժերի հետ քո ռեսուրսի վատնումն է։ Հենց այդ ռեսուրսը տեղաբաշխումը, եւ սա է հարցը, որ ինչի շուրջ մենք քննարկում ենք։ Այ որտեվ ասում են քաղաքագետները, շատ խելացի բան են ասում, ասում են ամեն ուժ նախ պետք է այդ ռեսուրսը ասելով հենց իր հնարավորությունները հստակ իմանա առանց այն կեղծ ամբիցիայի, էլի, որ գիտեք, ես չեմ կարող հաղթարել, լավ կուսակցություն, բայց 2-ից ավել տոկոս կամ 3-ից ավել, ինչի փոշիացնեմ, ավելի լավ չի գնամ միավորման այդ։ Միևնույն ժամանակ այդ միավորումը սխալ կոմբինացիայում կարող է ուղղակի այլ տեղ վերադասավորել քո ռեսուրսը, քո ընտրողի հայացքը այլ տեղ շեղել։ Եվ սա կարևոր է, որովհետև դա պիտի լինի նաև այնպիսի միասնական մասնակցություն, որը չի կորցնի քո ընտրողին։ Ես մի քիչ կարող եմ բարդ բան եմ ասում զուտ ընկալման տեսանկյունից, բայց մենք քանի որ գիտենք, այո, մեր ուժեղ կողմերը, կողմերը, որոնք մենք պիտի այլ ուժերի հետ միգուցե համագործակցության մեջ ուժեղացնենք, որ մեկին գումարած մեկ ոչ թե երկուս լինի, այլ սիներգիա էֆեկտով բազմապատկվի։ Իսկ այլ տարբերակներ նույնպես կան, այսինքն տարբեր են տարբերակները։ Դրա համար մեր խնդիրը շատ դժվար, շատ ծանր, շատ պատասխանատու, բայց մեր խնդիրն է այդ լավագույն ֆորմատը գտնելը։ Այսօր տարբեր լուծումներ կան, ու մենք այ հենց դրան ենք փորձում ստուգել, թե որն է այն լավագույնը։ Ենթադրենք առանձին եք գնալու առաջին համար որոշված, արդեն դուք եք դա վարչապետի թեկնածու ով է։ Ու դրա համար էլ մենք հայտարարություններ չենք անում այդպիսի, որովհետև բանակցությունների մեջ ենք ուժերի հետ եւ կոռեկտ չենք համարում հայտարարել, որ ահա մենք այս ձևով սա ենք մենք, բոլորը մեզ ճանաչում են, գիտեն քաղաքական դաշտում։ Այսինքն եթե ասեք առաջին համար ով է, այսինքն որոշել եք առանձին գնալ, ճիշտ եմ հասկանում ձեզ, դրա համար հիմա չեք ասում։ Այո, տպավորությունը կարող է այդպիսին լինել։ Որ վարչապետը, օրինակ, Մանեթ Թանդիլյանը թեկնածուն եւ այլն։ Դա արդեն որոշում է առանձին գնալու։ Իմ ընկալմամբ գոնե այդպես է։ Դրա համար մենք քանի որ գործընկերներ ունենք, խոսում ենք մարդկանց հետ, ուզում ենք որ կոռեկտությունը պահենք, մինչև կգտնենք լավագույն բանաձևը։ Սկզբունքորեն ում հետ չեք, որ ուժ է, դե ՀՊԻ-ն է, հա, բնականաբար ենթադրվում է, էլ ում հետ չեք եւ եթե հակառակին եք, ում հետ էլ չեք համագործակցի եւ գաղափարապես կամ ոչ գաղափարապես, այլ ուղղակի նպատակով դրված որ ուժերին եք մոտ համարում, հա, այսօրվա դաշտի այն որ արդեն անուններ շոշափվում են, հա, որոնք պոտենցիալ Կան տարբեր ուժեր, որոնք կարող եմ նշել, բայց էլի ելնելով կոռեկտությունից թույլ տվեք դա չանել, բայց ինչին եմ ես հավատում, որ այս ընտրություններում հնարավոր է, որ ընդդիմությունը ավելի շատ ձայն հավաքի, քան իշխանությունը, հավաքական ընդդիմությունը, եւ անհրաժեշտ է բնականաբար զրուցել, խոսել։ Ես շատ հույս ունեմ, որ մասնակցելու են այնպիսի ուժեր, որոնց հետ մենք կարողանանք գալ ընդհանուր հայտարարի, եթե ոչ, ապա կյանքը ցույց կտա, թե ինչպես կընթանա, կախված ժողովրդի տված քվեից։ Մենք ոչ մի կերպ չենք տեսնում հնարավորություն նախկին իշխանությունների եւ ես ինձ համար երբ ասում նախկին իշխանություն, ճիշտ հասկացեք, դա նույնիսկ այսպես ընկալումն է առ այն, թե ինչ է կատարվել մեր երկրում այս 30 տարվա ընթացքում։ Ես հաշտ չեմ եւ մի տարվա, երկու տարվա միայն Նիկոլի արածների հետևանքը չի։ Հետևաբար մենք պիտի կարողանանք ձևավորել որակյալ, որակով տարբերվող իշխանություն։ Սա է լուծումը մեր ապագայի։ Տեսեք, հիմա խոշորացումներ են գնում, ի դեպ դա ասում եք նախկին իշխանություն, նայեք, չեն բացառում շատերը, այսպես չակերտավոր, հա, Գյումրի երկու տարբերակ։ Հիմա ենթադրենք, ինչքան էլ ասեք նախկինների հետ չենք ուզում, խոշոր մասնակիցներ, հա, այս պայն ուրվագծված Սամվել Կարապետյան ենք ասել են մասնակցելու ենք, հա, ուժեղ Քոչարյանը հաստատ ասել է մասնակցելու ենք, Ռոբերտ Քոչարյան, արդեն ձեզ մեկ նախկին իշխանություն։ Սցենարը մտել են պարլամենտ, իրենք երկուսով մտել են, դուք էլ միայնակ կամ որևէ ուժի հետ միասին էլի մտել եք պարլամենտ։ Եվ այնպես է ստացվել, որ հիմա պետք է դուք չեք առաջինը, բայց առաջինին պետք է օգնեք ձայները, որ դառնա վարչապետ։ Ինչ եք անելու։ Ինչ եք անելու։ Սցենարը չի եւ սցենարները տարբեր են։ Եվ ես անշնորհակալ ու սխալ եմ համարում սցենարներ քննարկել ընտրություններից առաջ։ Մենք ասում ենք, մեր անելիքը հետեւյալն է՝ ձևավորել որակյալ իշխանություն, որը չպիտի ունենա նախկին բարքեր եւ պիտի այսօրվա իշխանություններին ուղղակի բացարձակ իշխանազրկում իրականացնի։ Սա է։ Այդ տիպ զբաղվենք։ Հիմա պիտի գտնենք այն որակյալ լավ ուժերին, պիտի ուզենանք, որ ինչու՞ չէ նաև այնպիսի ուժեր առաջնային տեղերում լինեն, այնպիսի ուժերով, որ կարողանանք թույլ չտալ այդ ամենը իրականանա։ Հետևաբար, ես կարծում եմ, որ խոսել այսօր, թե այս բազմաթիվ են սցենարները, եւ մասնակցությունները կլինեն տարբեր, դեռ չգիտեմ, տարբեր կուսակցություններ եւ միավորումներ հայտ կներկայացնեն։ Եկեք սպասենք, հասկանանք ինչ է կատարվում, մենք էլ երբ որ հայտ կներկայացնենք, կտեսնենք դաշտում ովքեր կան, եւ սցենարներ բազմաթիվ են։ Ես սցենարներ այլևս որոշել եմ չքննարկել, քանի որ դա իրոք անշնորհակալ գործ է եւ տարբեր պատկեր կարող ենք ունենալ։ Տեսեք, սցենար չեն քննարկում, ուրիշ բան, անձերից վերանանք։ Ոչ թե սցենար, այլ կուսակցությունը ունի հստակ որոշում, որ տեսեք, ասում եք, որ թիվ 1 նպատակը իշխանափոխությունն է, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Գլխավոր։ Հանուն իշխանափոխության պարլամենտում դուք պատրաստ եք ցանկացած մեկին ձայն տալ, ով այդ պահին առաջինն է օբյեկտիվ, ուրիշ տարբերակ չկա։ Ցանկացած մեկին ոչ, լավագույնին այո։ Ցանկացած մեկին ոչ։ Լավագույնին։ Ու իսկ դրանք լինելու են։ Հետաքրքիր պատասխան էր։ Ընտրություններով հնարավոր է հեռացնել Փաշինյանին։ Դուք վստահ եք գրում եք ընտրության, որովհետև այդ կարծիքն էլ կա, որ կանխորոշված վիճակ է եւ հնարավոր չէ ընդհանրապես։ Նախ կանխորոշված չէ։ Մի բան հստակ է գոնե ինձ համար, որ մարդկանց մասնակցությունը եւ մարդկանց որոշումը կապ է ունենալու, ինչպես ունեցել է նախորդ ընտրություններում, ինչպես դրանից առաջ։ Ընտրություններով հնարավոր է թե ոչ։ Հնարավորություն իհարկե կա, ես նաև դա ասում եմ որպես տարբեր ժամանակներում ընտրությունների մասնակցած մարդ, որովհետև նաև գիտեմ մեխանիզմներ ընտրության արդյունքը պաշտպանելու համար։ Բայց այսօրվա իշխանությունները ոչ մի բանի առջև չեն կանգնելու։ Նրանք իսպառ մոռացել են ժողովրդավարությունը, ազատ խոսքը, վարչական ռեսուրս չօգտագործելը, արդար ընտրությունները, այդ բոլորը այլևս աղերս չունի այս իշխանության։ Հենց նոր դուք փաստորեն ասում եք, որ գրեթե անհնար է։ Այ հիմա թվում է։ Գրեթե լավն է, որովհետև ոչ թե գրեթե անհնար է, հնարավոր է, բայց դժվար, եւ պահելով արդյունքները։ Հիմա այդ ինչ որ ես թվարկեցի, դա այն միջոցն է, որ իշխանությունը կիրառելու է։ Բայց արդյոք դա իրան տալու է միանշանակ հաղթանակ? Ոչ, որովհետև նա չունի այն հեղինակությունը, որ ժամանակին նույն 18 թվականին ունեցել է։ Ժողովուրդը արդեն աչքերը բացվել է Նիկոլ Փաշինյանի մանիպուլյացիաները, որով ինքը հաղթում է բոլորիս, բոլորին, այդ մանիպուլյատիվ ռետորաբանություն այլևս չի աշխատելու, նա խաղալու է մարդկանց վախերի վրա, նա վարչական ռեսուրս է կիրառելու, եւ տեսեք, ես թվարկում եմ մի քանի, նա փակելու է ինչ-որ մարդկանց, ովքեր որ կուսակցություններ կարող եք ասեցնել, օրինակ, հավանական չեք համարում կուսակցությունների գործունեության կասեցում։ Չեմ կարող ասել ինչ է ուր կհասնեն, տեսնենք ուր կհասնեն, որովհետև այո, իրենցից ես ամեն բան սպասում եմ, բայց այդ ամենը չի երաշխավորում իրենց հաղթանակ։ Ավելին ասեմ, երբ որ այդ միջոցների կդիմեն, մեր ժողովուրդը ուղղակի պիտի իմանա մի կարևոր ազդակ ստանա, իրենք պարտվում են։ Իրենք գնալու են այդ բոլոր գործիքակազմերին պարտվելը տեսնելով, հասկանալով, որ իսկ իրենք տվյալները միշտ հավաքում են, հասկանալով, որ չի ստացվում։ Հետևաբար մեր ժողովուրդը մի անելիք ունի՝ գնալ ընտրական տեղամաս եւ ընտրել այն ուժին, որին ուզում են աջակցել, ընդդիմադիր ուժի, որևէ իրենց ցանկությամբ։ Չհաջողվեց, տեսակ կեղծիքներ կա, փողոց դուրս գալու եք, ունեք այդ սցենար, այդ հա պատրաստի պլանը։ Մենք մեր ձայնը պաշտպանելու ոչ մի լծակի եւ ոչ մի գործիքի առջեւ կանգնելու խնդիր չունենք։ Ոչ մի բանով կաշկանդված չենք։ Մեկ մի անգամ չեմ ես եղել փողոցում, երկու անգամ չեմ եղել փողոցային պայքարում։ Մենք պիտի պաշտպանենք արդյունքը, սա ինձ համար ավելի կարևոր։ Ես համոզված եմ, որ դա հնարավոր է։ Այս ինչ թվարկեցի, դրանով հանդերձ մեր վստահված անձիկ տեղում պահում են ձայներ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը երբ որ հրապարակում է հաճախ մենք տեսնում ենք, որ դա համընկնում է այն ձայների հետ, որ մենք ինքներս արձանագրել ենք, հետևաբար պիտի արդար լինենք, պետք է ճիշտը խոսենք։ Հնարավորությունը ձայները պահելու շատ բարձր է։ Հարցը այն է, այդ ձայները ինչպես անենք, որ գնան այն ուժերի, որոնք պիտի կարողանան իշխանափոխություն անել։ Դրա համար է մեր ժողովրդին խնդրում, ասում, պարտադրում, ինչ կուզեք անունը դրեք, անպայման գնալ ընտրության։ Տեղամասերում ձայնը պահվելու է։ Սոցիոլոգիայի դեմ չեք կռվել, ուժերը արդեն իսկ երևում են, չէ՞։ Չէ, ես չեմ հավատում սոցիոլոգիային, անկեղծ որ լինեմ, որովհետև մեր ժողովուրդը այդ պատկերը տարբերվում է վարքագծային առումով։ Մի ժամանակ չեն պատասխանում կամ սխալ կամ այլ բան են պատասխանում, որովհետև վախեր ունեն, մյուս ժամանակ ամաչում են օրինակ ինչ որ մարդիկ ասել, որովհետև ագրեսիան եւ բևեռասացությունը շատ-շատ է քաղաքական դաշտում։ Այնպես որ կարող է սոցիոլոգիան ինչ որ տրամադրություններ ցույց տա եւ դա շատ ավելի հաճախ երևում է ընդհանրական հարցերում, ասենք Հայաստանի առջեւ ծառացած խնդիրները, ինչն է առաջնային համարում, այս տեսակ հարցերում կարող է եւ ճիշտ պատկեր լինի։ Բայց երբ որ պիտի իրենք հստակ ասեն եւ այլն դիրքորոշում հայտնեն, էլ չասեն, որ չկողմնորոշվածների տոկոսը միշտ շատ բարձր է եւ պիտի աշխատել այդ մարդկանց հետ։ Նաեւ մարդիկ չգիտեն ով է հարցնում, ինչ նպատակով, այսպես վախեր կան։ Եւ ես հաճախ եմ ասում, ասում դե ինչ հարցնում են, ասում եմ այո։ Ասենք որ ասում ես պատահել է, ասում ահա։ Պատահել է, ինչ ասում են, ասում ինչ ուզում են, դա պատասխան, ոնց ես իմ անունին չեն ուզում, ասում հարցերից հասկանում եմ։ Ու այս տեսակ շատ բաներ կա։ Հետևաբար Ես թողնում եմ մարդիկ իրենց աշխատանքը անեն, ես այդ նմանատիպ ուսումնասիրություններին վերաբերում եմ որպես ինֆորմացիա, թե մարդկանց ինչն է անհանգստացնում, ինչից խոսել, ինչն են ուժեղ տեսնում, ինչն են թույլ տեսնում եւ աշխատել ճիշտ ժողովրդի հետ։ Սա է բանաձևը։ Թե չէ այլապես էլ ինչ են գնում ընտրության, սոցիոլոգները թող գնան, հայտարարեն եւ գնանք տներով։ Վերջում օպտիմալ տարբերակը, որ ընդդիմությունը հասնի հաջողության, ասենք ավելի շատ ձայներով մտնի, դա հիմա գնացող միավորումներ են, ասենք կարծիքներ կա, որ 2-3 բլոկն է ճիշտ, կարծիք կա, որ մեկ միասնականը, որը թեև իրատեսական չեն համարում, որն է ճիշտ։ Ոչ միայն իրատեսական չէ, Լևան, պետք չի, որովհետև մեր ժողովուրդը, եւ ես նորից ասում եմ, մեր ընտրությունների փորձից եմ ասում, նա չի ընտրում, նա կարող, այսպես է կողմնորոշվում, այս ուժին չի ընտրում, որովհետև կա մեկը, ում չի սիրում։ Չի ընտրում, որովհետև ինչ որ մեկին սիրում է, այ նրա համար ասի, դե ոչինչ, նրան էլ չեմ սիրում, գնամ ընտրեմ։ Այլ ճիշտ հակառակն է անում։ Հետևաբար սխալ այդ մեծ միավորումները նույնպես կարող են չաշխատել։ Բայց փոքրերը կփոշիացնեն։ 25 ուժ մասնակցեց 21 թվին տեսանք։ 25-ի մասին չեմ խոսում, իհարկե, լինելու են այն միավորումները, որոնք կարողանալու են արժեքային, ինչպես մեր խոսքում, մի քիչ առաջ իմ խոսքում ասացի, այնպիսի միավորում ձևավորել, որոնց հետևանքով իրենց իսկ ձայնը չի փոշիանալու, գալու է հենց իրենց։ Էլի, կամ, չգիտեմ, օրինակ, կես տոկոսանոց ուժեր, համարենք նույն 21 թվականի օրինակը վերցնենք։ Եթե, օրինակ, այդ կես տոկոսանոց ուժը միավորվի մեկ այլ ուժի հետ, արդյոք նրանց ընտրողները չեն խուսափի ընտրել այդ միավորմանը։ Ինչու՞, որովհետև միգուցե այն ում հետ միավոր, այո, այն ում հետ միավորվել է խնդիր ունի, կամ չունի։ Հետևաբար ոնց պիտի կողմնորոշվել, հասկանալ քո նման ուժերով, այդ արժեքային համար, որովհետև գաղափարախոսությունն էլ չենք կարող մի կողմ դնել, արժեքներն էլ չենք կարող մի կողմ դնել, հետո ոնց ենք մարդկանց հետ խոսելու։ Եվ այս ամենը հաշվի առնելով պիտի այնպիսի լուծումների չգնալ, որը քո ընտրողին ուղղակի զարմանքի կամ հիասթափության տեղիք է տալիս։ Եվ ես չեմ էլ ուզում անել այդպես, որովհետև նույն միավորումները չէ որ երկարաժամկետ ճանապարհի մասին պիտի խոսել, հո մի օրում չի, ընտրությունից հետո էլ կյանք կա։ Բա ոնց են աշխատելու իրար հետ։ Իսկ ով է ձեզ ասել, որ հաջորդ օրն այդ խնդիրներ չեն առաջանալու եւ դրանից չի օգտվելու իշխանությունը, այսօրվա իշխանությունը։ Հետևաբար եկեք ուղղակի ոչ թե պահանջենք բոլորը միավորտեղ, այլ պահանջենք քաղաքական ուժերից, որպեսզի կատարեն խելամիտ ընտրություն եւ որոշումներ կայացնեն, որոնք պիտի նպաստեն լավագույն արդյունքի։ Սա է, որ ես ակնկալում եմ կամ պիտի։ Բայց քաղաքադարձեն վերջում քաղաքադարձեն, որ դուք հիմա ինչ որ նկարագրում եք, դա դասական քաղաքական իրավիճակին է վերաբերում նորմալ երկրում, բայց այստեղ չէ որ դուք եւ ոչ միայն դուք, ընդդիմությունը խոսում է էգզիստենցիալ վտանգների մասին։ Կարելի է չէ մի կողմ դնել մի պահ այդ գաղափարական եւ այլ տարաձայնությունները եւ թիվ 1 խնդիրը լուծել, հետո պետք լինի արդեն պայքարել։ Իսկ դուք որ այդ կողմ դնելով ընտրողի մոտ այդ հարցն էլ այն կողմ դրված։ Խոսքը ընտրողի մասին է։ Մենք ձեզ հետ կարող ենք որոշել, եկեք Նիկոլին հեռացնելու համար սենց բոլորը, բայց ընտրողը չի ասում, լավ, էս ում հետ ես գնացել ճանապարհ։ Էս ով է, ասում է, հարց է տալիս, կամ ասում է, լսի, դու էս բանն ես ասել, նա ճիշտ հակառակը, ոնց եք ճանապարհ գնում։ Իսկ ով է ասել, որ բոլորի համար է նույն ձևի ընտրությունը, որ այս մի հատ նպատակի համար պիտի բոլորը միավորվեն։ Այդպես չի։ Դրա համար եմ բացատրում, որ կան արժեքային տարբերություններ, կա ժողովրդավարության կողմնակից, չգիտեմ, ժողովրդի մի մաս կամ ազատ խոսքի, որը նաև դեմ է այն նախկինում ինչ որ կատարվել է, ինչին նաև ես ուղղակի նկարագրեցի մեր ընտրող կոնտինգենտը։ Ինչպես ես կարող եմ մոռանալ իմ անցյալը կամ մոռանալ ինձ այդ միավորումների մեջ։ Ոչ թե ինձ, այլ այն արժեքը, որը կրում եմ։ Բա մարդիկ չեն ասում, այս ցենց մի օրվա համար հավաքվում եք, հետո էլ Նիկոլի պես մի բան է պատահում։ Հավաքվեցինք, իբր հույս ունեինք, տեսաք ինչ եղավ։ Չի կարելի գինը չհաշվել։ Գինը շատ բարձր է, բայց երբ որ գինը անցնում է ինչ որ մի գիծ, դա կարող է արդարացված չլինել։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, Կիզակետում այսօր ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանե Թանդիլյանն էր։ Կիզակետի թողարկումներն ու շատ այլ տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։